Ողջույն։ Դուք դիտում եք Civilnet Business-ը։ Ծառայարում հյուրընկալել եմ ամերիկահորդ թատական ընկերության ղեկավար Տիգրան Ջրբաշյանին։ Բարև Ձեզ։ Շնորհակալ եմ հավերընդունելու համար, պան Ջրբաշյան։ Մեր խոսակցության թեման կապիտալի շուկան է, բաժնետոմսերը, ոնտապես ինչ են դրանք, ինչու են դրանք կարևոր Հայաստանի տնտեսական կյանքում եւ իրականացում։ Դես էլ շատերս մեր մաքսիմալ բարձեմ ցանկանում խոսել Ձեզ հետ այս հարցերի շուրջ։ Շատերս մեր հերախոսներում ունենք բաժնետոմսեր հավելվածը iPhone-ներում դեռ համապեսե բազային ֆունկցիա է ճիշտ է որ զարգացած երկրներում բաժնետոմսերի արքը, վաճառքը դեռ համապես արժի թղթերի շուկայում մարդկանց մասնակցությունը դա առորիայի ինչ որ մի մաս է եւ ինչպես ենք արում որ գործերը մեծ մոտ զարգացած երկրներում նո մասնավորապես իհարկե երկրներն էլ պետք է տարանջատել իրանց սպეციֆիկայով որտեղ եթե գիտեք, դա հիմնականում աշնա տոմսերը capitali շուկաների զարգացումը հիմնականում կենտրոնացած է արևմտյան եվրոպայի եւ արևմտյան քաղաքակրթության շրջանակերում, սակայն այնտեղ էլ կան երկու տիպի հիմնական երկու տիպի երկրներ, այն երկրները, որոնք ավելի շատ ներկայացած են ագնոսաքսոնական իրավունքի ներքո եւ երկրները, որոնք ներկայացած են մալց համակային իրավունքի ներքո։ Հիմնական ֆինանսական շուկայի զարգացումը եղել է եւ հիմքում ընկած է անգլոսաքսոնական երկրներով, ինչպեսին են Անգլանը, ինչպեսին են Միացյալ Նահանգներն, Ավստրալիան, այդ երկրներն են, որտեղ ֆինանսական շուկայի զարգացումը հիմնված է շատ ավելի մեծ քանակով մանր ներդրողների նր, վրա, ֆիզիկական անձանց մասով, եւ այո, այդտեղ է որտեղ բաժնետոմսերի այդ հավելվածները հանդիսանում են առորիան մարդկանց, որոնք առաջոթո զառնում են, տեսնում են ինչպես է փոխվել բաժնետոմսերի գինը, ինչքան են իրանք կորցրել կամ վաստակել։ Մարտ ցամակային կապիտալի շուկաները մի քիչ ավելի սպეციფიկ են դեպի mashtով, իրենց մեջ կա տարբերություն երկրներ, որոնք հանդիսանում են միջերկրական ծովի Եսկրներ, քաղաքակրթություն այնտեղ որոշակի ձևով սպეციფიկ շուկաներն եւ կան ավելի շատ դեպի հյուսիսային մասեր ներկայացնող Գերմանիան, Շվեցիան այս տասերը երկրները, որոնք իրենց յուրահատուկ տեղ ունեն։ Ինձ թվում է, որ կապիտալի շուկան իրականում դա զարգացած աշխարհի, իդեմս արևմտյան քաղաքակրթության ֆունդամենտալ կարևորագույն էլեմենտներից մեկը մարդու արժեքի, յանկում ներդրումների եւ հաստակելու հնարավորություններից մեկը։ Իսկ Հայաստանում ինչպես են գործերը ընթանում այդ առումով։ Հայաստանում գործերը այդքան լավ չեն։ Հայաստանը, իմ հիշելով, արդեն մոտած 20-25 տարի է խոսում է կապիտալի շուկայի զարգացման մասին և տարբեր ծրագրեր են իրականացրել, սկսած միացյալ նահանգներներ ներականացնում ծրագրեր USAID-ի միջոցով համաշխարհային բանկը բավական շեշտադրումներ արել է, շատ լավ հիշում եմ դոինգ բիզնեսի շրջանակերում, մեր ցածր ծուսանիչները շատ իմաստով պայմանավորված էին capitali շուկայի ձարգացման իմաստով։ Այստեղ կան խնդիրներ, եւ այդ խնդիրները ունեն եւ օբյեկտիվ, եւ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ պատճառները նրանք են, որ capitali շուկայի զարգացման համար շատ կարևոր է միջին խավի արկայությունը որոնը որ ունի հանայողություններ եւ այդ հանայողությունների вороշակի մասը կարող է ուղղել դեպի կապիտալի շուկայում ներդրումներ կատարելուն եւ ցամաքտասխնաբար միջին խավի ճափը կան խորոշում է կապիտալի շուկայի պահանջարկի ձեւավորումը որքան է միչին խավը եւ ինչի այն չի կանխորո կանխորոշով գործոն չի դեր որտեղ մենք տարիներ ընթացքում երկար տասնամյակների ընթացքում ունենք հիմնական մեր խնդիրը տարբեր առթներով խոսացել ենք այս մասին աշխավ այսով որ մենք ունեցել ենք շատ բևեռացված հասարակություն որտեղ միջին խավը շատ փոքր մաս է կազմել հասարակությունում իհայտ մեր զարգացման ունեցող այլ երկրների եւ համաձայնաբար այդ միջին խավի բացակայությունը չի ընդհանրել որտեղ ունենալու է միջազգանակ մարդիկ որոնք պատրաստ են իրենց խնայողությունների մի մասը ներ կապիտալի շուկայա։ Մյուս կողմից,ստեղ արդեն նույնպես էլի օբյեկտիվ ծուսանիչները, որ շուկայի զարգացման սկզբնական փ <li>շուկայական տնտեսության սկզբնական փ <li>թողարկողները, որոնք արդեն առաջարկում են ներկայացնում կապիտալի շուկայի միջոցով, իրանքեն վերջոշակի սահմանափակումներ ունեն այն, որը հետև սկզբնական փ <li>ընկերությունները ավելի շատ զարգանում են կամ սեփականատերերի միջոցների հաշվին կամ օգտագործում են բանկային ֆինանսավորումը, իսկ կապիտալի շուկան ինքը ենթադրում է որոշակի խաղի կանոններ։ Կարծում եմ, որ այս վերջին զարգացումները, վերջի 5 տարիների զարգացումները, նաև հաշվի առնելով վերջի տարվա զարգացումները, որոշակի իմաստով ձևավորել են որոշակի պահանջարկ։ Պահանջարկի մասով մեր մոտ միջին խավի ձևավորման այդ էտա փոնցորդ է սկսվել է, որը ենթադրում է, որ այո, մենք ունենանք որոշակի հետաքրքրություն capitali շուկայի ինստրումենտների, հա, գործիքների նկատմամբ։ Կարող եք մաքսիմալ բարձ բարերով ասել ինչ է կապիտալիշուկան։ Կապիտալիշուկան դա այն հնարավորությունն է, երբ որ սեփականատերը հravirume փոքր բաժնետերերին, փոքր սեփականատերերին, ֆիզիկական անձանց կամ ոչ միայն ֆիզիկական անձանցն ասնագիտացած կառույցերին, գիսել իրա հետ ձեռնարկատիրական ռիսկերը եւ համտասանավար ստանալ համտասանօքուտներ կամ ստանալ համապատասխան վնասներ։ Եվ սա այն ամենակարևորագույն ինստրումենտն է, որը կապիտալի շուկան ձևավորում է հետաքրքրությունը տնտեսության համար, որտեղ այդտեղ այսպես կոչված երաշխավորված եկամտի փոխարեն մարդիկ պատրաստ են գնալ այդ ռիսկին, գisելով ձեռնարկատիրական ռիսկերը հիմնական այսպես կոչված վերասկող բաժնետերի հետ, նրա համար որ ստանալ շատ ավելի մեծ օգուտներ, բայց միաժամանակ ռիսկը ե կիսելով այդ մարթու հետ։ Դա կապիտալիստական գրավչությունն է, երբ որ դու կարողանում ես դառնալ քո կարծիքով, դե ավելի ճիշտ, որ ներդրման որոշումը քոնն է, անձինն է, երբ որ մարդը փորձում է ماس դառնալ ուրիշի հաջողության կամ անհաջողության պատմության մեջ։ Իհարկե, այստեղ շատ-շատ կարևոր է, որ պետք է ձևավորված լինի որոշակի վստահություն խոշոր բաժնետիրոչ եւ դա բացակայում է բացակայում նաե որովհետեւ ինչպես ասեցի սկզբնական փ <li>փ <li>բաժնետիրական անկերությունները որպես կանոն պատրաստ չեն կիսվել այն ամբողջ տեղեկատվությամբ որը կձևավորի այդը տանցնում։ Բացել մարդկանց առաջը։ Որտեւ վստահության հիմքում անցած է այդ տեղակատությունը։ Երբ որ դու դերյակես իրավիճակի, ստերյակես զարգացումներից, դու պատրաստ ես վերցնել քո վրա ամբողջական ռիսկը։ Եվ ստեղ է գալիս այն խնդիրը, որ մենք դեռ այ այդպիսի ընկերություններ չունենք, չունենք մի կողմից նրա պատճառով, որ երկար տարիներ մեզ մոտ իրական իրավիճակը ընկերություններում չէր համապատասխանում ֆորմալ ձևակերպող հարկային հաշվետվություններով եւ ընկերությունները չէին ուզում ծիսվել իրական վիճակով համապատասխանաբար վստահություն չէր ձեւորում ես մի կողմից մյուս կողմից ինչպես ասեցի այդ միջին խավը դեր ձեւավորված չէր որը այնպեսի պահանջար կներկայացներ որ ընկերությունները մոտիվացված կլինեին գնալ սպիտակացման այսպես կոչված նրա համար որ հնարավորություն ունենան ներգրավեն միջոցներ կապիտալի շուկայից ներկու երկրի էվոլյուցիայի կամ զարգացման որոշակի ընթացքը պետք է պերկելիներ ո կարծում եմ այո չնայած տարբեր արդիտներով հիմքեմ ունեցել մի քանի անգամ ընդգծել որ ստեղպետության քաղաքականության ֆնտիրել կար որը կարող է որոշակի մոտիվացիոն ինսենտիվներ ձևավորելով շուկայում, ձևորեր ֆինանսական շուկայի ասողները ձևավորվեին, որոշիմաստով արվեցին որոշ քայլեր, որոնք մենք խորհրդատու ենք հանդիսանում այդ նախագծերի որոշ քայլեր չարվեցին, բայց շուկան այո, էվալյուացիոն ճանապարհով այսօր ոնցորթե գալիս է։ Ես կարծում եմ, որ առաջիկա 1-2 երկ, տարիների ընթացքում մենք կտեսնենք արդեն բաշնատումսերի Ա առաջնային թողարկումներ, երբ որ բաժնետոմսերը կփորձեն տեղաբաշխվել շուկայում։ Անհասարակ Առ հատկապես մեր նման հասարակություններում, երբ ֆինանսական գրագիտության ակնահիտությունը ավելի քնդիրներ կան, ենթադրվում է, որ ներդրումներ անելու համար, երբ որ լսում ենք այլ բառեր ներդրումներ, դրա համար մեծ գումարներ են պետք։ Դուք համաձայն եք այս մտքի հետ։ Դե, հերթե կարծում եմ, որ ֆինանսական գրագիտությունը շատ ավելի մatcheli է դարձնում, բայց ես դես ուզում եմ հիշացնեմ չարթ մե հատ կարևորագույն փուլ, որը ես շատ լավ հիշում եմ, որտեղ այդ ժամանակ նաև զբաղում էին որոշակի վերլուծական մյութերը էինք պատրաստում շուկայի մասնակիցների համար, դա ցեփականաշնորհման փուլն էր վաուչերային։ ցեփականաշնորհման փուլն էր, եւ իրականում վաուչերները այդ ժամանակ հանդիսանում էին ինչ-որ չափով պրոտոթայպը է կապիտալի շուկայի, որտեղ դա բażնային իրաւունք տվող թղթեր էին բարևանդ Հայաստանում բավական շոկային իրավիճակում դա իրականացում է այո 90-ականներին դա իրականացում էր շատ ավելի վайդի ձևով այդ թողարկումը որտեղ խնդիրը այդ ժամանակ շուկայական տնտեսության անցման շրջանակներում ավելի շատ դրված էր ոչ այնքան էֆեկտիվ սեփականա տiroջ ձեռքբերելը այլ մասնավորեցնելը եւ համապատասխանաբար այդ ժամանակ այդ շուկայում եթե հիշում եք բավական մեծ քանակով մարդիկ վաուչերներին իրենց վաուչերները այդտեղ սկսեցին ձևավորել հետագայում олиգարխիկ կապիտալի հիմքերը այդ ժամանակ սկսեցին ձևավորել այո դա նաեւ պատճառը նաեւ որ մարդիկ ֆինանսական գրագիտություն չունեին եւ այդ վաուչերների հետեւը չէին տեսնում այն մեխանիզմները որոնք ցույց տային իրենց հանդիսանալ ծառների հետեւը անտարը չէին տեսնում այսպես եւ դա այդ եղավ այնպես որ մենք ունեցել ենք այդ փուլը երբ որ ոչ գրագետ հասարակությունը է пастоրեն բան դու պետության կողմից թողարկված տվյալ դեպքում վաուչերների միջոցով որոշակի կուտակում եղավ այն մարդկանց ցերքը ով կարող էր դա կուտակել եւ դրանք դարան է մեր հիմնական սեփականատերերը ասեմ որ կարծում եմ որ բավական լուրջ խնդիրներ դա ձևավորեց այդ մեթոդով սեփականաշնորհումը բայց այդ ժամանակ դա ամենաընդունված մեթոդներ գրեթե ամբողջ ըստ սովետական տարածքում Հիմա երբ որ մենք գնալիս ենք այսօր վայրայաջակին ական հայտ է որ իհարկե բաշնտոմսերի թողարկման դեպքում մարտիկ իրենց հետաքրքրությունը ունենալու են առաջինային են իմաստով որ վստահելու են տվյալ ընկերության համբավին վստահելու են այդ ընկերության հաջողությանը ավելի շատ իհարկե չեմ կարծում որ կլինեն խորը վերլուծAbandon վերլուծողներ հասարակության մեջ որոնք էի փորձում ներել լուծել թե տվյալ ընկերության շուկայի իրավիճակը ինչպեսին, ինչպեսի ղերանակարներ ունի տվյալ ձեռնարկությունը ինչպեսի ֆինանսական արդյունքներ է տալիս։ Ավելի շատ խոսքը կգնա այդպես կոչված ռեպուտացիոն ներդրումների մասին, չնայած ինչու՞ չէ, այդ շրջանում ակտիվանան նաե՝ մասնավոր ինվեստիցիոն ընկերությունները։ Օրեստական ինտելեկտն է կարող օգնել։ Իհարկե կարող կարող է օգնել այսօրվա վերջին 5 տարիների ֆենոմեններից մեկը դա այսպես կոչված ավտոմատացված արկու վաճառքն է կապիտալի շուկաներում, որը ընդհանրապես փոխել է ամբողջ տրամաբանությունը։ Հետapiս ես կարծում եմ, որ այդ պահը գալու է եւ շատ կարեւորը համարում նա, որ պետությունը պետք է բավական լուրջ մեխանիզմներով եւ լուրջ խաղի կանոններ սահմանելով անպայման ապահովի, որ այդ շուկան վերջը կայանա, որովհետև դա նորմալ զարգացած շուկայի ատրիբուտներից կարևորագույնն է։ Շնորհակալություն վիճակում, մարդը եթե ունի ինչ որ խնայողություն, անպայման չի ունենա շատ մեծ գումարներ, որ կարողանա ներդրումներ կատարել։ Անկամ կարող է այդ խնայողությունները որոշակի ներդրումներ կատարել, բաժնետոմսեր ձեր գնել, աշխատթղթերի շուկաներում եւ այլ եւ այլ եւ ունիա որոշակի եւ ռիսկեր միևնաև հաջողությունները եկ եկամուտը ասեմ ձեզ որ մենք այդպեսի հարցումներ չենք այլ դրա համար չեմ կարող ենվել տվյալների վրա բայց կա մյոմ տպավորություն որ որոշակի եկամուտներից բարձր ունեցող մարդիկ Փորձում են այսօր, անգամ այսօր, ճանանալով Հայաստանում աննյայեշտի ենթակառուցվածքի եւ թողարկողները եւ բաժնետոմսերը փորձում են նմանատիպ ներդրումներ անել դրսի շուկաներում։ Նաեւ կրիպտոյում են անում։ Փաստորեն էթ մշակույթը ինքստինքյան արդեն գոյություն ունի։ Բարզ է, որ երբ որ իրանք ներդրում են անում Apple-ի բաժնետոմսերի կամ Tesla-ի կամ British Petroleum-ի կամ նմանատիպ գլոբալ խաղացողների մեջ

ԵՒ, այդ ոչ ֆինանսական ծուսանիշների վրա հիմնված ներդրումները հայկական ընկերություներում ավելի ակնհայտ են դինելու։ Սա միաժամանակ, բայց ասեմ շատ մեծ բարտավարությունը նաև թողարկողների համար, որովհետև հենց որ դու դառնում ես կապիտալի շուկայի մասնակից, երբ որ դու ունենում ես ազատ շրջանառության մեջ վաճառվող եւ գնվող բաժնետոմսեր, այդ բաժնետոմսերի գինը, որը հանրությանը հայտնի է դառնում, դառնում է որոշակի իմաստով ջերմաչափը քո առողջության և հաճախակի այն բաները որոնք իրականում կատարվում են կոներսում որոնք դու չես uzում հրաπαրակես կամ չես ուզում անես կամ քո բաց թողումները ռեկավարացիան կամ հաջողությունները իրանք միանգամից անգամ, անգամ առանց այդ տեղեկատվության արկայության միջոցով միանգամից արտահայտվում են բաժնետոմսերի գնի վրա եւ դու որոշակի իմաստով պետք է պատրաստ լինես որպես թողարկող ենքան բացվես հասարակության առջեջ որ այդ գնով են որոշելու քո առողջությունը եւ քո առողջությունը հասկանալի է ինչու են շատաճաջա մարդիկ նախընտրում գնել ոսկի դներ, կոնտեյներ դրումներ կատարել։ Շատ ճարս, որտեղ ոսկի եւ դները շատ ավելի ճարս ներդրմանի ապրանքներ են եւ շատ ավելի անկալելի են մարդկանց համար։ Ինչանկել են ներդում, միանշանակ։ Եվ շատ ավելի անկալելի են շոշափելի են, այո, իհարկե, որտեղ մի բանը, երբ որ դու գնում ես բաժնետոմս որևէ ընկերության, որտեղ լավագույն դեպքում դու

նու չեմ ուզենա ասել անշարժ գույքի մասին, հա, տների մասին, բայց ոսկին ոչ քիչ ռիսկային ըը պրոդուկտ է հան դիսանոմ, ինքը բորսայական պրոդուկտ է, որտեղ ես եւ ցանկացած թանկարժեք մետաղների ցան կամ մի ահրելի մեծ, որոնց բորսայական պրոդուկտներ եւ իրանքները տատանվում են ելնելով բանջարից, ելնելով կոնտեստուալ մեջ ռիսկերից ը պատերազմի ռիսկերից, անվտանգության ռիսկերից եւ այլն այդ փոփոխությունները շատ ավելի հաճախ են լինում, բայց ճիշտ է կմարտիկ սկզբնական փուլում դերադասում են ներդրումներ կատարել ոսկու դների միջև, եթե քիհեք սովետական ժամանակել այն ցեխավիկները, որ գույություն ունեին, իրենց համար հիմնական ներդրումը ոսկեղերն էր։ mm -hmm. Ոսկեին առնում, որտեղ դա գինը չի ինգնի, կպահպանեմ խնայողությունը ավերին ավ կարող է բարձրանալ ավերին կարող է բարձրանալ ասեմ որ հայաստանի պայմաններում մենք ունենենք որոշակի էլեմենտներ արդեն գոյացած այսպես կոչված փոխառությունների շուկան որը շատ մոտիկ է կապիտալի շուկային ուրիշ հարցը որ փոխառություններով դա ֆիքսված տոկոսադրույքի ֆիքսված եկամուտ գեներացնող շուկա է բայց ոնցորթե հասարակությունը արդեն սովորել է որ բացի բանկային ավանդներից որոնք տրադիցիոն ներդրումներն են կամ ոսկի եւ անշարժ գույքի մեջավաններից հնարավորությունն է դերներ կատարել փոխարարությունների մեջ, կատար, մեջ պարտատոմսերի մեջ, սկսած պետական պարտատոմսերից, որը խոշոր թողարկողի հանդեսնում վերջացրած տարբեր ընկերությունների պարտատոմսեր, որոնք այսօր կան շուկայում եւ արկայի համարաժությունն է ներդրում կատարելու։ Ադրբեջանան ինչ է բորսան, տարբերությունը բանկային ավանդերի եւ ներդրումների միջեվս ասեք։ Բորսան դա այնտեղն է, ասեմ ես այսպես, կլասիկ ծevakerpumը բորսայ, դա այնտեղն է, որտեղ հանդիպում են գնորդները եւ վաճառողը։ Բոլոր գնորդները եւ վաճառողները կենտրոնանում ենտեղ եւ ենթադրվում է, որ բորսայում ձևավորվում է ամենա ազնիվ արդար գինը գնորդները ելնելով իրենց տեղեկատվությունից եւ իրենց նախասիրություններից պատրաստ են վաճառել ինչ որ գնով գնորդները նույնպես իրենց տեղեկատվությունից եւ իրենց նախասիրություններից պատրաստ են գնել եւ այդ ամբողջ այդ կենտրոնացումը այդ ամբողջ հոսքերի միտեղ թույլ է տալի ձևավորվել այս բիդրությամբ ամենա արդար գինը։ Դեն ենթադրվում է այդպես։ Առաջարկի եւ պահանջարկի իմաստ վրա է սա։ Այո, իհարկե, ասեմ, որ բորսաները փոխվել են եւ փոխվել են շատ եւ այսօր բորսաների մեծ մասը դա շատ ավտոմատացված գործունեություններ են եւ այսօր այնց երիտեի աշխարհի մեակ բորսան որտեղ դեռ շարունակվում է որոշակի իմաստով ֆիզիկական առևտուրը այսպես կոչված բանջարքի եւ առաջարքի անդեպտա նյու յորքի բորսանա։ Էդելա այդ հայտնի ֆիլմերից որ գոռում են ձերքի ինչ որ բան վերծրած։ Այո։ Դա էլ է այդ արկիր, էդելեր ինձ ամա շատ այդ արքիր, որտեղ թվում է թե աշխարհի ամենամեծ բորսան պետք է վաղուց արդեն ավտոմատացված լիներ իր հնարավորությունների չափ հնարավորություն չկա։ Մնացած բոլոր բորսաները իրար այդ վերծրած, այդ մի բորսայի չափ չկա։ Ա, բայց բարձվում է որ այնքան մեծ դեր ունի տվյալ կառույցը տնտեսության մեջ որը այդ ավտոմատացման համար անհրաժեշտ pauzան աշխատանքի մեջ ոչ ոք պատրաստ չի Փոք չէ, դվճարել դրա համար։ Եվ դրա համար Նյու Յորքի բորսան շատ դանդաղ կողքերքից էվալյուցիոն ճանապարով ավտոմատացվում է, եթե գնակ օրինակ Հոնկոնգի բորսան կամ Սինգապուրի բորսան ժամանակակից ստեղծված։ Բորսաները դուք ընդդեղ էլ մի երուզեր չեք տեսնի, ոչինչ չի կանգնած ու չի գորում։ Ատամեն ինչը կոմպյուտերիզացված է։ Նյու Յորքում դեր կանգնած են եւ գորում են։ Այո, դեր կանգնած են եւ գորում են եւ մանзерքերով թվեր են արտահայտում, ձեռքերով գործարկեն կնքում եւ դա այսօր փաստ է եւ տալա հ բսի դերակատարումը բորսայի տտեսության մեջ երևի ոնց որ ասում են միացյալ ղանգները իր այդ անգլոսաքսոնական մոդելի ներքո շատ լուրջ դերակատարում ունի բանկային ավանդների եւ ներդրումների տարբերությունը, կասեք։ ես ինձ համար որպես ներ եթե ես անդրադառնամ այդ հարցին որպես ներդրող, իրանք բոլորը ներդրումային տարբեր գործիքներ են՝ ավանդնել, բարտատոմցնել, բաժնետոմսերնել, ոսկինել, նաֆթնել, ծորեննել, բոլորը ներդրումային գործիքներ են տարբեր ռիսկերի համատրության մեջ։ Դուք մասնավորապես համաշխարհային տնտեսագիտությունը գտնում է, որ ամենա վստահելի ներդրումները դա պետական պարտատոմսերի մեջ են, եւ դա է պատճառը, որ ցանկացած երկրի պետական պարտատոմսերը սահմանում են նիշը, որի նկատմամբ տվյալ երկրի այլ բաժնետոմսերը կառուցվում են, այլ ներդրումները պետք է կառուցվեն։ Չնայած այսօր աշխարհը բավական մեծ փոփոխությունների մեջ է եւ ոնցորթե առաջի անգամ վերջի պատմության մեջ վերջի 100 տարիներից ի վեր միացալ նահանգների պարտատոմսերը պետական այսօր գնահատվում են ավելի բարձր ռիսկային, քան թե որոշ բաժնետոմսեր, որոնց գույությունն են, բայց կլասիկ տanta ակտիվությունը խոսում է դրա մասին, որ բարտաթոմսերը պետական ամենածածր ռիսկայինն են եւ ըստ դրա կարելի է շարել բոլոր փաստա տարբեր տիպի ներդրումային փաստա ինստրումենտներ, դրանք շատ շատ են, հա, ամենառիսկային ինստրումենտները future-s-ներն են, option-ներն են, որոնց գույությունն են։ Դավաններն է դրանց մեջ են հանդիպանում, որովհետեւ դուք ներդրում եք կատարում թվալ ֆինանսական ինստիտուտում որը այդ միջոցները հնարավորություն է ունենում օգտագործել ու իր վարƙային գործառույթներում, ինֆինանսական գործառույթներում, տարբեր երկրներում պետությունը տարբեր դեր է խաղում, միջազգային ողներում պետությունը երիաշխավորումը միջև 250.000 ներդրումը անկախ դրա որտեղից ներդրում ներդրման ֆոնդում թե բանկի ավանդում, մեծ ոդ դասարման դա նույնպես երիաշխավորված որոշակի ծավալ կան ավանդների, դա քիչ ռիսկային պա ներդրման ինստրումենտներից մեկն է եւ ոչ մի բան ավել։ Որտեղ մարդը գնալով իր ռիսկերը եւ հնարավորությունները ինքն է որոշում ավանդներում ներդրում կատարել թե արժեթղթերում։ Պարտատոմսերում, ոսկում, անշարժ գույքում այստեղ կախված է ռիսկ եւ եւ տոկոս համադրությունը պետք է լինի։ Իայ վերկարա հերահարություն։ Ну, я так қаре, да найев риски параметр е, асем зез жамкете, воровето ժամանակакից арժө тхտերի շուկան ենթադրում է, որ չնայած դու ներդրում ես կատարում Պարտատոմսում, որ ասենք թե 25 տարվա պատմության Պարտատոմս, երկարությունը ունեցող Պարտատոմսում, բայց հաշվի առնելով որ գույություն ունի այ բորսան որտեղ այդ հա գույություննի պահանջարկ եւ առաջարկ տվյալ բարտատոմսի նկատմամբ մարտը ցանկացած պահին կարող է վաճառել եւ դուրս գալ եւ կարող է գնել։ Հետёապես ժամկետը այստեղ իհարկե դերակատարում ունի, բայց եթե դու ձեողում ես լիկվիդային շուկա, որտեղ միշտ կան ցորձարկներ, այդ դեպքում քո ժամկետայինությունը այլ չի ծկում գործել։ Ինչը օրինակ ավանդների դեպքում հակառակն է։ Օրինակ ավանդների դեպքում քո MotionEvent ժամկետը որոշակի իմաստ ունի եւ ավանդի ժամկետից շուտ ավանդի դուրսբերելը բանկից որ բարտադրի իր բանկը հետ դարձ հետ վերադարձներ, սակայն այնտեղ կա խնդիր որ տոկոսներն էս կորցնում։ Աստեղ արդեն հայասում եմ, ամեն մի ներդրումային ապրոդուկտ ինքը փորձում է իր նիշան ձևավորել, իր իր ձևը ձևավորել, մեկը ասում է, ես խոսքեմ տալի քես շահույթից ես կան մաստա, մյուսը ասում է, ես քես պատավորվում եմ ես կան տոկոս ամեն տարիտա, մյուսը ասում է, ես ամեն տարիտ չեմ տալի, ես տալիս եմ երամսյակը 1։ Մեկը ասում է, գիտես ինչ կա, ես քես ամբողջ ընթացքում ոչ մի բան չեմ տալի, բայ իր աշխավորում են, որ այսքան տոկոս վրայից ավել կտա։ Այդ ինստրումենտների բազմազանությունը թույլ է տալի ամեն մի գնորդին եւ ամեն մի վաճառողին ճիշտ իրar հետ հանդիպել ինստրումենտների մեջ։ Մենք ցավոք ծրտի ծրկված են կղել երկար տարիներ իմ ասած պատճառներով այդ ինստրումենտների ամենա ցայտուն մի խմբից օգտվելուց ինչպեսին են բաժնետոմսերը, բաժնետիրական կապիտալի մասը այսական կողքական արմատներով մի քանի հայտնի ընկերություններ CRISPR, Pixarda բորցում են IPO անել IPO գնանալ արտաքին շուկաներում ինչու՞ ոչ թե ական հայտը որտեվ որտեվ այն մարտկանց խանակը որոնք պատրաստ են ներդրում կատարել այդ ընկերությունների բաժնետոմսերում ական հայտը որի կուտակվածը են շուկաներն որտեղ իրան գնալու են այդ մեծ շուկայը պետք է շատ փող է պետք Չ, ոչ թե մեծ շուկայը ինչքան մեծ են ինչքան շատ են գնորդները այնքան հավանականություն որ քո բաժնաթոմսը འവերի ཐང་ կգնահատեն ավելի շատ է եւ եթե դու ուզում ես փողներ գravel դու պետք է գնաս այն տեղը որտեղ քո որ նկատмам ավելի մեծ պահանջարկ կլինի, դառավ նրանք գնում են այդ շուկաները դեղեց փողներ գراվելու համար։ Ակնհայտ է որ Հայաստանը այտեն շուկան չի որտեղ շատ են լինելու ներդրողները նմանատիպ ընկերությունների մեջ, դառավ իրանք ճիշտ ընտրություն են կատարում կարծում եմ։ Դեսակ Հայաստանում կապիտալ շուկան ակտիվ չէ, հետևաբար հայկական ընկերությունները իրենց բաժնետոմսերը այնտեղ չեն տեղաբաշխում, այսպեսի բացատրությունն ավելի կա։ Այն ինչն է պատճառներ ինչպես կարելի ակտիվացնել շուկան, որովհետև ինչպես դուք նշեցի կընկերությունների համար է սա ինչ որ արվում բարձր որոշում է որովհետև հասնում են շարգացման որոշակի աստիճանի շատ բարձր է իրենց համար բացվել հանրության առջե դեկատվությամբ քիսվելը ինչ որ արվում եւ շատ քիչ ընկերություններ են իրականում գնում այդ քայը ու առաջինը ոչ միայն բարձության խնդիրն է առել վթանք որովհետև իրականում երբոր քո դու անկախ նրանից թե ինչքան ես թողարկելու դու ունես որոշակի ֆիքսված ցախսեր որոնք ենթադրում են թե իրավաբանական ծառայություններ, թե աուդիտորական ծառայություններ, թե ինֆորմացիայի բացվելու ծավալ, թե անկախ դնորեների խորրդի գազբ, որոնց դու պետքա վճարես, այս ամոչը ծախս է։ Եվ երբ որ դու ես ծախսը անում ես, մի կոմից ծախս է, մյուս մի կողմից բարդություն է, որ կո մրցակիցը սրանից հետո շատ ավելի Իվ շատ ինֆորմացիա ունենալու քո մասին, քան թե դու իրա մասին։ Ահա պատկերացրեք երկու ընկերությունները, որոնք մրցակցում են շուկայում, եւ մի ընկերությունը շարունակում է զարգանալ ընտանեկան բիզնեսի, հա, փակ ընկերության դրամաբանության մեջում, մյուսու, մյուսը է սկսում է զարգանալ բաց ընկերության տեսքով, բաժնետոմսեր թողարկելով եւ տեղեկատվությունը հրապարակելով։ Համապատասխանաբար մրցակցային դիրքեր այդ երկու ընկերությունների իրարից խախտվում են, որտեղ այո, եթե ս밭 թողարկում իրականացնովը ստանում է հնարավորություն շատ ավելի էժան շատ ավելի մատչելի փող ^{*}^{*} բերել, բայց միուս կողմից ինքը պարտավոր է տեղեկատվությունը բացել, որը դառնում է տեղյակ իր մրցակիցը։ Այստեղ ^{*}^{*} դա որոշակի լուրջ քontrհարույց իրավիճակների ա ձևավորում, որտեղ ընկերությունները դեպքում պետք է հասկանան, հանուն ինչի են դա անում։ որտեղ ֆիքսված ծախսերը եւ ինֆորմացիայի բացահայտումը կապչունի ծավալից կանես դու 10 միլիոն դոլարի կանես դու 100 միլիոն դոլարի։ Մեկը պետք բաց բացվեզ, է բացվես, մեկը պետք է ծախսերը բոլորը անես, եւ համապատասխանաբար սխսում եմ ընկերությունը նստել ու սկսել հաշվել, լավ։ Օրինակե համար արեցի, գնացի այդ ֆայլերին, այսպիսի ռիսկեր վերծրեցի ին վրա, այսպիսի ծախսեր یې վերցեցի վրա, դիմացը ստանալու եմ այսքան փող բայց դրա դիմաց այսքան վնասներ եմ տեսնել։ Հետապես էլ այս շուկայի մեծությունը եւ շուկայի հնարավոր պոտենցիալ մասնակիցների քանակը շատ կարեւոր է եւ այսինքն սպասում եմ որ եմ մեկնել գնա այդ կայլինը, մյուսն էլ գնա այդ կային, որ իրենք էլ գնան։ Դե, ստեղ ստեղ իհարկե այդ բանը, այդ ցան բանը, այդ ցնագնդի էֆեկտը միանշանակ կա եւ ըստեղ է որ ես կարծում եմ որ պետությունը որպես դերակատար կարող է շատ լուրջ դերակատարում ունենալ capitalի շուկայի ձեավորման առնվազն են ընկերությունների նկատմամբ դրինքը հանդեսանում է բաժնետեր։ Առնվազն են ընկերությունների համար, որոնք ցառայություններ են տալի հանդرائی ցառայություններ մատակարարող ընկերությունների մասով, որտեղ այսպես թե այնպես հանդրային ընկերությունը արդեն իրավերապատենտial ունի որոշակի հանդրային բերը տանում։ Եվ այդ ընկերությունը այո, պետք է դառնա նաև որոշակի ա, ավանգարդում լինի մի բաշնետիրացման, որովհետև իրատեղեկատվությունը ինքը դից մրցակցային խնդիր չունի, հա։ Այդ, օրինակ, վերեմ, հա, ասենք թե բաշխի ցանցերը կամ հայըս գազարտը, կամ կամ վեոլյան, այդ ընկերությունների համար ներքին շուկայում բացվելը լրացուցիչ βέρչի ձևավորում, որտեղ մոնոպոլիստները մրցակցություն հանրային մոնոպոլիստները։ Ես կարծում եմ, որ պետությունը ստեղ որոշակի միջավատությունը կնպաստի նրան, որ շուկան կակտիվանա, սակայն կարծում եմ, ոնց որ ասեցի, հաշվառներով այդ միջին խավի ձևավորումը, հաշվառներով սպիտակացումը մեր բիզնեսների, մեր բիզնեսները շատ ավելի սպիտակ են հիմա քան թե ինք տարի առաջ, չնայած դա իդեալական չեն, բայց շատ ավելի են առաջացել, ոնց որ թե նախադրյալները ստեղծում որ մասնավոր ընկերություններն էլ կարողա գնան նմանատիպ քայլերի, որը կարծում եմ շատ կարևոր կլինի։ Անտրեփես գլոբալ առումով նաև համարվում է, որ high tech ընկերությունները, ներդումների high tech ընկերություններում ներդումներ կատարել ամենա եկամտաբերն են, օրինակ ամենա ռիսկայինը։ Եվ նաև Apple-ը, Tesla-ն, հա, որոնց ակցիաները աճում են եւ ինչպես ցանկացածը ասեմ, կարող են ինչուր մի բայ նաև նվազել, բայց այդ առումով ինչ անալոգներ կան ներդման հետաքնունից հայաստանի ներդման շուկայում, օրինակ Եթե խոսենք թվային տեխնոլոգիաների ոլորտի մասին, եթե չեմ սխալվում, Dim Telecom Armenia-ն հայտարարել էր որ ընկերությունը առաջին IPO տելեկոմ դառնալու ճանապարհին է։ Գիտե՞ք ինչ, նո առաջինը ասեմ, որ ընկերությունների համար, հայտեխ ընկերությունների համար IPO-ն դա այն գագաթն է, որին բոլորը փորձում են հասնել, բայց ոչ բոլորն են հասնում։ Մենք իհարկե տեղյակ ենք ձեր մասին հաջողված նախագծերի մասին, որոնք հասել են դեռ։ Բայց մեծ մասը այդ ընկերությունների այդ ճանապարհի ընթացքում կամ գնվում են մրցակիցների կողմից, կամ նույն Apple-ն է գնում, կամ Tesla-ն է գնում։ Եթե տեսել եք այդպիսի գործակները, շատ-շատ է, -շատ, շատ հազարավոր تنس գործակներ են, իջ դեռ եզակիներին է հաջողվում դուրս գալ այ հասնել միջև այդ դրակոնա հա անցնել այդ դրակոնի կյանքը այսպես կոչված ուստեղ արդեն անգամ գումարը սկսել է ոչ մի խախճուն առ նախկինում մի քանի տարի առաջ մի 5 տարի առաջ այդ 유니코ρν ասած բանը միա մե�, մե�, եղջուր ասածը դա այն ընկերություններն են որը 1 միլիարդից ավել էին շատ մեծ էր հավանականությունը որ 1 միլիարդ արժե ունեցող ընկերությունները կգնան IPO-ի։ Հիմա տենց չի։ Հիմա գործակները տկնվում են անգամ 15 միլիարդ, 20 միլիարդանոց գործակներ են գնքում։ Հետևաբար դա տենց չի։ Ը, Սակայն շատ կարևոր է որ հայտեխ ընկերությունները իհարկե շատ շահույթաբեր են դա պայմանավորված է իրանք բիզնեսի էյությամբ, հա, իրանք ինովացիոն ընկերություններ են, իսկ երբ որ դու ինովացիոն ծրագիրտես անում, ենթադրվում է, որ քո շահութաբերության մակարդակը շատ ավելի բարձր է, քան թե տրադիցիոն ինդուստրիայում, բայց դա ռիսկերն էլ են շատ։ Եվ համտած խանաբար կարծում եմ, որ այս նմանատիպ տելեկոմ ընկերությունները, որոնք ոնցորթե կանգնած են մեշտեղը, արդեն ոնցորթե տրադիցիոն են մեզ համար եը բանը մոբ, մոբիլ կապը դարել է առរա։ Եթե 15 տարի առաջ խոսայիք մոբիլի մասին, ինք համեմատ ռիսկային ներդրումներ։ Այսօր մոբիլ կապը ինքը առរա մեր իրականությունն է, բայց միաժամանակ այդ ընկերությունները կուտակել են այնպիսի են տեխնոլոգիական պոտենցիալ, գիտելիք, կոմպետենցիաներ, որ իրանք իրancs կարող են թուլտալ նաև ինովացիոն լուծումներ անել, որով ասեմ դες ընկերությունները մեծ աշխարհով մեծ զբաղված են։ Այսօր շատ մեծ ինովացիոն ծրագրեր անում են հենց տելեկոմները հետապես իմ կարծիքով թիմի նախաձեռնությունը կամ հայտարարությունը IPO-ի մասով բավական հետաքրքիր է։ Ինչ-իան បաշնա Թոմսեր հետ արկիր շրջանառության match-ը լինեն, իհարկե շատបាន կահված կլինի դեկատվության, թափածիկությամբ, վստահությամբ հասարակության մոտ, բայց այն որ մենք ունենանք շրջանառության match տեխնոլոգիական ընկերության բաշնա Թոմսեր շատ շատ հետաքրքիր է, որտեղ եթե ինչ հարցնեիք թե ովքեր են որոնք կարող են մտ, մտնել այսօր այդ շուկա ես ավելի շատ այսօր տրադիցիոն ինդուստրիայի մեջից ասեի բանկային ոլորտից կարող է ասեի կարող է ասեի հանքարդյունաբերական ոլորտից այս այն ոլորտները որտեղ այ այդպիսի դինամիկ զարգացում չկա եւ հետ արկիր կլինի տեսնել ցեղելեկոմի հաջողությունները ցելեկոմ ընկերության թիմի հաջողությունները որպես տեխնոլոգիական ընկերության Եվ վերջին հարցը, որ գիրք խորդ կտա կարդալ սկսնակ ներդրողների Ա, եւ ինչ պետք է իմանալ ներդրում կատարելու ծառայջ։ Ներդրում կատարելու ծառայջ, կարծում եմ շատ կարեւոր է իմանալ, որ ներդրումը միշտ ենթադրում է նաեվ կորուստ։ Եթե դու պետք է պատրաստ լինես հոկեբանորեն եւ երբեք չի կարելի ներդրում կատարել այն միջոցներով, որոնց համար քո կյանքի ապրոստի գոմաններն են դա համար է այնս կսկզբից ասում այդ միջին խավն այն ներդրողը որը պետք ꁍանի դա համար շատ կարևոր է ներդրման ժամանակ դու վստահ լինես որ դա այն փողն է որը դու պատրաստ ես ռիսկի դիմել երկրորդը պետք է շատ հստակ հասկանաս ռիսկերը պետք է հստակ պատկերացնես ամենավատ սցենարը ինչ կարող է լինել վատ սցենարում որ դու հոգեբանորեն պատրաստ դընես ասեն որ ամենամեծ գումարները բայց ներ բորսաներում կամ կապիտալի շուկայում ձևավորվում են այն ժամանակ երբ որ սկսվում է ներդրողների պանիկաներ Եթեով սկսում են բաժնետոմսերը անգնել, բոլորը սկսում են միանգամից վաճառել։ Այս ժամանակ են իհայտ գալիս երևի կինոներից շատ եք տեսել։ Իհայտ են գալիս այն մարդիկ, ովքեր ունեն շատ ավելի ամուր նerve-եր կամ ավելի մեծ դելիկներ, կամ ավելի տեղակացված են ավելի պրոֆեսիոնալ են, որոնք սկսում են գնել եւ դրա հիման վրա կառուցում են իրենց ամբողջ հարստությունը։ Հետapiս մարդը պետք է գլինի պատրաստ կորցնելու առաջինը։ Ես կարծում եմ, որ ներդրումների մասին այնքան հազարավոր գրքեր կան, որ դա անգամ անումներ է, որ հիմա նասեք չեմ ěliշի բայց կարծում եմ շատ կարևոր է որ այդպես սերիաներ կան թե անգլերեն թե ռուսերեն չգիտեմ հայերեն չեմ հանդիպել կոչվում է բաներ ներդումները չայնիկների համար իմ կարծիքով ինտերնետում էլ կան այդպես կայքեր որտեղ շատ պրիմիտիվ շատ ձերքերի մատերի վրա փորձում են բացատրել հիմնական կանոնները ներդումների մասին որտեղ նրա համար որ լուրջ ֆինանսական վերլուծաբան դինել եւ փորձել անալիզ անել ֆինանսական ցուցանիշները ընկերության եւ դրա հիմնը վրա կանխատեսել իրապական կարծում եմ դա հասարակ մաղկանացուների որոնք կրթություն եւ մասնագիտացում ունեն շատ դժվարալ է լինել։ Այդ դեպքում պետք չի փորձել բաներ լուսնոց ինչ որ բաներ ստանալ։ Պետք է շատ PARSE նորմալ անալիտիկայով մտածելով գնահատելով ռիսկերը եւ պատրաստությունը կորուստերի դնել փոքր։ Դա լավ շնորհակալություն հարցացույցի համար։ Դա շնորհակալություն։ Հույս ով եմ ողնեցի ինչ որ ճափով։ Իմ ծուրսակիցը Տիգրան Ջրբաշյանն է։ Ցտեսություն։ Կանդի բենք։